Արի գալուս բարի եկակ ինչի եկակ դերը բաշտելու չէ մենք վստահենք չէ որ Հիսուս այստեղ է չէ ինչ գիտենք որտեղից գիտենք մի բան ազգում ենք որ Հիսուս այստեղ է ես գալով չէ մենք զգացողներ չենք մենք նշաններ չենք փնտրում մենք հավատացյալ ենք չէ հավատում ենք մենք ինչին ենք հավատում Աստծո խոսքին Հիսուս ասաց որ երկու երեք հոգի հավաքվեն ես ներկա եմ ես այնտեղ եմ ուրեմն այստեղ է Է ինչ իմանանք Հիսուս ճիշտ է ասում ինչ է կարծում ենք որ մենք սդախոս է Հիսուսը Այդպես ենք ասում մեղք ենք կործում Չէ մենք չենք կասկածում Հիսուս իրոք այստեղ է Փառք Տիրոջը Որովհետև Աստծո հոգին Աստված Հիսուսը Բոլորը մեկ են, որպես երրորդություն, մեկ աստված են։ Եվ գիտեք, տաճարը երբ որ սարկում էր Սողոմոնը, ասեց աղոտ կերանում, որպեսի աստված կա և բնակի իր տաճարի մեջը, և ինչ եղավ աղոտքի ժամանակ ասեց Սողոմոնը, «Ա երկինքն ու երկիրը լցնողը դու ես, էլ ուր կմնա այս փոքր տաճարը, որ ես ստեղծել եմ, այսին կառուցել եմ։ Ուրեմն աստված երկինքն ու երկիրը լցնող աստված է։ Դիեզ երկի մեջ չկա մի անգյուն, որ աստված այնտեղ չլինի։ Ամեն ուրեք է ինքը։ Ինքը չի կարող մի տեղ լինել և բացակա լինել մի ուրիշ տեղից, եթե ոչ ինքը աստված չի կարող լինել։ Ուրեմն ամեն տեղ է, այստեղ բաշտամունք կա, Հիսուս այստեղ է, ուրիշ տեղ բաշտամունք կա, Հիսուս էլի այնտեղ է։ Ինքը անհատապես Աստծո աջ կողմն է, անձնապես։ Բայց իր հոգին, եթե գարտակ Հռոմեացի 8-րդ գլուխը, եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, հետո տակը գրված է, եթե Սուրբ հոգին Հիսուսը առուտ, ձեզ էլ պիտի առուտանե, Հիսուսի հոգին, ուրեմն Հիսուսի հոգին, Սուրբ հոգին, նույն հոգին է, նա ամեն ուրեք է, Սուրբ հոգին ամեն ուրեք է, դիեզերքի ամենահերավոր ծայրերը։ Եվ նույնիսկ մարդիկ կան, որ հարցնում են, ասում են, որ դիեզերքը Աստծո մեջ է, թե Աստված դիեզերքի մեջ է, որն է ձեր գարձիքով, Աստված դիեզերքի մեջն է, թե դիեզերքը Աստծո մեջ է։ Մենք հավատում ենք, որ դիեզերքը Աստծո մեջ է։ Թե մեր խելքը չի ասում դրան, և եթե մենք մեր մարդկային տրամաբանության դիմենք, մենք կսխալվենք արդեն։ Եթե մեր զգացումների, մեր խելքին ուշադրություն դարձնենք, մենք կսխալվենք։ Որտև Աստված երկինքն է, մենք երկրի վրա ենք, մենք հող ենք, Աստված մշտնջենական, հավիտենական է, մեր խելքը ամեն բանի չի հասնի, ուրեմն մենք պիտի հավատանք, Հիսուս այստեղ է, նա մեր խորհուրդները գիտի, մեր մտածմունքները, մեր նստելը, հելելը, մեր ամեն ինչը գիտի ինքը, Հիսուս չասեց, որ Եթե աղոտում ես, մտիր սենյակը, դուրդ փակի, և քո հայրդ որ գաղդուկ տեղը կգտնվի, հայտնաբես քեզի հատուցում պիտի անի։ Աստված գաղդուկ տեղը, ինքը տեսնում է, այնտեղ ամեն ուրեք է, ամեն ուրեք է։ Մենք Աստծո մեջ ենք, ամենս էլ։ Ուրեմն փառավորենք մեր Աստվածը, որ մեր խելքից մտքի շատ վեր է, որ մեր աստվածն է, որ մեր փրկիչն է, որ մեր հույսը աբական է, ամեն ինչն է, փառք տանք նրան, ինքը արժանի է, և ինչպես Մաղաքյան է գրում, եթե ես հայր եմ, իմ բաշտամունքս ուր է, ասում է աստված։ Մենք սովորաբար Եպ տարեվերջ էր լինում, ինչ էինք անում, հավաքվում էինք, վերջը բաշտամունքն էինք անում, չէ, և մի քիչ էլ սիրո ջաշ էինք անում, այդպես և այլն, կարծես թե այս տարի մի քիչ ուշացած եղավ, բան եղավ,
բայց էլի էլ ոչինչ, դեռ շատ չի անցել, մենք դարվա առաջի ամիսների մեջ ենք գտնվում, այնպես որ կարող ենք ասել, չէ՞ ասեմ, թե չասեմ, շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ, որովհետև մեր շնորհավոր նոր տարին է գալիս առաջ, հետո էլ հունվար 6-ի մեր ծնունդն է գալիս, այնպես որ շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ ենք ասում մենք. Հիմա արդյոք եթե ես նոր տարվա որպես մի բան կամ ես մի բան ասեմ, սխալ չեմ լինի, չէ՞, սխալ կլինեմ, ինչ եք կարծում, որովհետև դեռ շատ հեռու չենք, չէ՞, առաջի ամսվա մեջ ենք գտնվում, այսօր ամսի քանիսն է, այսօր 28-ն է, չէ՞, այսօր, հա, 28-ն է, եթե մենք ասենք, խոսենք մի քիչ բաներ, սխալ չի լինի. Ուրեմն եկեք մի քիչ նոր տարվա հետ կապված մի քանի բաներ խոսենք, եթե կարելի է. Նոր տարվա ճանապարհորդություն Հիսուսի հետ. Սուրբ Քայլվածք, ասենք անգլերեն holy walk գլինի, Սուրբ Քայլվածք, ճամփորդություն, Հիսուսի հարությունից հետո. Ուրեմն անդրադառնալով անցյալ տարվա մեր գենսաղավարության, մեր սրդերը կարող են դրտմությամբ մի քիչ լեցվել, եթե նկատի ունենանք, մեր ոչ քրիստոնեավայել ընթացքները անցյալ տարվա ընթացքում, որպեսի մի նոր ընթացքով սկսենք, ահա Ղուկաս 24 գլխի 13-33 համարների մեջ ճանապարհորդություն է ցույց տված մեզի, ցույց է տալիս, որ նոր տարին օրդնաբեր գերբով սկսենք մենք, որպես օրինակ. Ուրեմն Ղուկաս 24 գլխից գարտանք, տեսնենք դա ինչ էր, 24-ի 13 համարը. Եվ ահա անոնցում է երկուքը, աշակերտներից երկու հոգի, նույն օրը գեղմը գյուղ էին գնում, որ Երուսաղեմը 60 ասպարեզ հեռու էր. 60 ասպարեզը մոտավորապես 7 մայլ է կամ կիլոմետրերով երևի 10-11 կիլոմետր, որի անունն էր Էմավուս. Եվ անոնք կխոսեին իրարու հետ այս բոլոր եղած անցկերուն, անցուդարձի վրայով, ինչ որ Հիսուսի հետ կատարվել էր Երուսաղեմում. Ու եղավ, որ երբ անոնք կխոսակցեին ու խորհրդածություն գնեին, Հիսուս ինքնալ մոտենալով նրանց հետ գնում էր. Բայց նրանց աչքերը բռնված էին, որպեսզի իրեն չճանաչեն, և ասավ նրանց. Ինչ են այդ խոսքերը, որ քայլելով իրարու հետ խոսակցում եք և դրտմածալ եք? Պատասխան տվավ նրանցից մեկը, որի անունը Գղեոֆաս էր. Այս Գղեոֆասը իր կնոջ անունը Մարիամ էր. Սուրբ Գրքի մեջ գրված է Հիսուսը մորը քույրը, Գղեոֆասի գինն էր, որոնք կայնել էին Հիսուսի խաչելության ժամանակ այդտեղ. Ուրեմն Գղեոֆասի գինը Մարիամը, որի երեխաներն էին Ագոպոսը, փոքր Ագոպոսը, ոչ Զեբեդեսյան Ագոպոսը, փոքր Ագոպոսը և Հուդան և Սիմոնը և 4 երեխաներ և 2 քույրեր. Ու Սավանոր Գղեոֆասը ասավ Հիսուսին. Դուն միայն Երուսաղեմի մեջ կգենաս ու չես գիտեր, թե ինչեր եղան հոն այս օրերը. Եվ ինքը Հիսուս ասավ անոնց. Ինչ եղան, անոնք ասին, իրեն նազովրեցի Հիսուսի համար, որ Աստծո և բոլոր ժողովրդի առջև գործով ու խոսքով զորավոր մարգարեմի եղավ.
Նրանք սկզբում հույս ունեին, որ Հիսուս Մեսիան է, սպասում էին, որ նա երկնային զորքը պիտի բերի և իրենց թշնամիներից պիտի ազատագրի, որպեսզի կարողանան իրենք հեշտությամբ, ազատությամբ իրենց Աստվածը բաշտել։ Բայց ինչ եղավ, երբ Հիսուսը խաչվեց և գերեզման դրին, հուսալեկվեցին սրանք։ Եվ հիմա Հիսուսին ոչ թե ընդունում են որպես Մեսիա, այլ որպես մարգարեների նման մեկը, որը ինքը ժողովրդի առջև գործով ու խոսքով զորավոր մարգարեմը եղավ, ուրիշ մարգարեներ էլ շատ կային, ինքն էլ այդ մարգարեներից մեկի նման եղավ։ Նիկոդեմոս եւ որ Հիսուսի մոտ եկավ, նույն բանը ասեց, գիտենք որ ասեց, Վարապի, այսօր գոմանի ղրգված մարգարե ես, եթե ոչ այդ բաները, որ դու ես անում, մեկը չի կարողանել։ Եվ Հիսուս չգովեց իրան, չասեց, որ ավրես, այդ ոնց իմացար, ասեց, որ ձեզի պետք է նորեն ծնանիլ, դուք պետք է նորից ծնվեք, եթե նորից չծնվեք, իմ ով լինելս դուք չեք կարող իմանալ։ Ուրեմն իրոք Հիսուս մարգարե էր, բայց մարգարեից էլ ավելի նա Աստված էր մարմնով հայտնված երկրի վրա։ Ինչպես քահանաները, քահանայաբեդերը ու մեր իշխանները մահվան դատաստանի մատնեցին ծանիգա և խաչը հանեցին, իսկ մենք գհուսայինք, թե անիգա էր, որ Իսրայելը պիտի ազատեր։ Վայ, վայ, հեյ, վախ, խապվեցինք, չէ, այդ են ուզում ասել, լրությամբ դա են ուզում ասել, իսկ մենք կհուսայինք, թե անիգա էր, որ Իսրայելը պիտի ազատեր, և այս ամենում վրա այս երրորդ օրն է, ուրեմն Հիսուսը խաչվեց գերեզման դրվելուց երրորդ օրն էր, որ այս բաները եղան, նաև մեր մեջ են մեկ քանի ներալ մեզ զարմացուցին, որոնք արդվանց կանող գերեզմանը գացին, ու անոր մարմինը չգտնելով եգան ու ըսին, թե հրեշտակներու դեսիլկա դեսան, որոնք ըսեր են, թե անիգա ողջ է։ Եվ մերիններեն մեկ քանիներն ալ գերեզմանը գացին ու այնպես գդան։ Բայց մենք դժվարանում ենք հավատալու այդ բաներին։ Եվ Հիսուս ասավ. Ով անմիտներ ու թուլասիրտներ հավատալու այն բոլոր բաներուն, որոնք մարգարեները խոսեցան, չէ՞ որ Քրիստոսի պետք էր այս չարչարանքները գրել և իր փառքը մտնել, ու սկսավ Մովսեսը և բոլոր մարգարեներեն գմեկներ անոնց, ինչ որ իրեն համար բոլոր գիրքերու մեջ գրված էր։ Երբ մոտեցան այն գյուղին, այսինքն Էմաուս, ուր գերտային, ինքն էլ գցություն էր, որպես թե ավելի հեռու դեղմը պիտի երթար, բայց տիպեցին զինքը, ուսին, բերքով գեցիր, վասնզի իրիկունը մոտ է, և օրը իջած է, և մտավ անոնց հետ, դունը մտավ գենալու։ Ու եղավ, որ երբ ինքը անոնց հետ սեղան նստավ հաց ուտելու, օրտնեց, հացարավ, օրտնեց ու գդրելով դվավ անոնց։ Այնա դեն անոնց աչքերը բացվեցան ու զինքը ճանաչեցին։ Եվ ինք անոնց մե աներևույթ եղավ։ Եվ իրարու գսեին, չէ որ սիրդեն իսմեր ներսիդ ինքը բորբոքեր, երբ ինքը մեզի հետ կխոսեր ճամպուն մեջ և գիրքերը կմեկներ մեզի, բորբոքում էր իրեն սրդերը, ով անմիտներ, թուլասիրտներ հավատալու։ Ով անմիտներ, ինչ է նշանակում ով անմիտներ, թուլասիրտներ, միտք չունեն, իմաստություն չունեն։ Դրա համար ով անուարակել իր թղթի մեջ կրում է, որ Հիսուս Աստծո որդին եկավ, մեզի միտք տվավ, որպես մենք հասկանանք։ Ուրեմն տեսնում ենք անհավատ մարդը, Աստծո խոսքի խորությունը, իմաստը չի կարող հասկանալ, որտև հոգևորապես են քննվում դրանք։ Մենք որպեսի Աստծո խոսքը հասկանանք, պետք է որ մենք Հիսուսի ավադանք վերստին ծնունդով Սուրբ Հոգին ընդունենք և նա մեզի կսովորեցնի։ Եվ Հիսուս ասում էր, շատ բաներ ունեմ եսիք,
ձեզի ասելու, բայց հիմա չեք կարող։ Որովհետև Սուրբ Օգին չունեին, բայց երբ որ Սուրբ Օգին գա, նա ամեն բան ձեզի պիտի պատմե, ինչպե պիտի առնե ձեզի պիտի դա, որպեսզի կարողանան հասկանալ։ Ու ելան նույն ժամուն Երուսաղեմ դարձան, ու մեկտեղ ժողված կդան 11-ը աշակերտները ու անոնց հետ եղողները, որոնք կսեին թե իրավցնե դերը հարություն առավ ու Սիմոնի երևցավ, և իրենք պատմեցին ինչ որ ճամփուն վրա եղավ, և թե ինչպես զինքը իրենց ճամցուց հացը կդրա ձադեն։ Ուրեմն հացը, որ սովորաբար ուտում էին իրենք միասին, ինչ որ գդրելու մի ձև ուներ Հիսուս, և որ այդ ձևը գործածեց, և իրենց աչքերը բացվեց, և տեսան, որ դերն է, ու աներևույթ եղավ։ Եվ քանի որ այս բաները գխոսեին, Հիսուս ինքը գայնեցավ անոնց մեջտեղը, ուսավ անոնց խաղաղություն ձեզի, բայց անոնք զարուրելով կվախնային ու կգարձեին, թե ոգիմը կտեսնեն։ Ուրեմն նյութը, որ վերցրել էինք, բոլորը այստեղից են։ Մենք որպեսի նոր դարվա ընթացքին ասեցինք ավելի քրիստոնեայ վայել ձևով ընթանանք և ճիշտ ընթանանք, մենք պետք է որ ինչ անենք։ Մենք կարդացինք ճանապարհորդության ընթացքի մեջ եղող երկու հավատացյալներին, և Հիսուս էլ անձամբ ինքը մոդենալով ուղեկցում էր նրանց։ Եվ ինչ հետևանք է սկսվում, բարձվում է հոգևորը, նոր դարվա ճանապարհորդությունը ճիշտ սկսելու, ընթանալու և իր ճիշտ վախճանին հասնելու համար միակ միջոցն է անձամբ Հիսուսի հետ ընկերացած ճամփորդել։ Հիմա նոր դարին գրեթե մենք նորը սկսեցինք։ Հիմա մենք մի հայացք ենք գցում անցյալ դարվա ընթացքին, թե ինչպես անցավ մեր կյանքը, մեր խոսքերը, մեր գործերը, մեր նվիրումը, ինչ հոգևոր արդյունք ունեցանք, ինչ վնաս ունեցանք։ Եվ մենք տեսնում ենք, որ շատ անգամ դրտմում ենք, որտեղ մենք ճիշտ քրիստոնեայվայել մի ընթացքով չենք ապրել անցյալ դարվա ընթացքին, և հիմա, որպեսի մենք այս նոր դարվա ընթացքին, որպեսի մենք ճիշտ ընթացքով գնանք և ճիշտ վախճան էլ ունենանք, որպես օրինակ է դրված սա։ Եվ Քրիստոսը պետք է որ մեզ հետ միասին ընթանա։ Եվ Հիսուս էլ իմանալով, որ նրանց, որ առանց իր ընկերակցության հնարավոր չէր այս երկրավոր և երկրաքարշ ճամփորդությունը գադարել, ասեց. «Ահա ամեն օր ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը»։ Երբ որ մենք կարդում ենք Մատթեոսի 28-րդ գլխի վերջի համարները, որտեղ ասում է, գնացեք, բոլոր աշխարհը քարոզեք, աշակերտեցեք և այլն, և նրանք էլ եթե ասեն, ախր վարդապետ, դա մեզ համար անգարելի բան է, բայց Հիսուս ասում է, մի վախեցեք, ես ամեն օր ձեզի հետ եմ։ Նրանց բերանը խոստվողը, ամեն ինչ անողը Քրիստոս ինքն է։ Հիմա էլ մեզ հետ ապրողը, մեզ հետ գնացողը, ելողը, մտնողը, ամեն ինչը Քրիստոսն է, Քրիստոսի հոգին է։ Չեք գիտե՞, որ Քրիստոսի հոգին ձեր մեջ է բնակված, քննեցեք ձեր անձերը։ Ուրեմն կարևոր էր, որ մեր նոր դարվա ընթացքին Հիսուսի ընկերակցությունը լիներ, որպեսզի մենք կարողանայինք ճիշտ ճամփորդություն կատարել ամբողջ դարվա ընթացքին։ Եվ սա, ահա ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը ամեն օր։ Բայց եթե մենք ասենք, որ դա միայն աշակերտներին էր վերաբերվում և ոչ սովորական հավատացյալներին, այդպես չի, սխալ կլինի։
որտեւ Հիսուս երբ որ կայանաբեդականի իր աղոթքի մեջ նշեց, ասաց որ ոչ միայն նրանց համար եմ աղոթում, ապա նրանց խոսքով բոլոր ինձի հավատացողներին էլ, այդ նշանակում է որ մինչև աշխարհի վերջ այսօր առակալները չգան, նախնին աշակերտները չգան, այսօր մենք ենք աշխարհի վերջը, հիմա մենք ենք Մեր մասին էր Հիսուսի ասածը, մինչև աշխարհի վերջը ամեն օր ձեզի հետ է, ինքը ամեն օր մեզի հետ է, մենք նրանով, նրա հետ միասին պետք է քայլենք, որպեսզի մեր հոգևոր կյանքը լինի Աստծուն հաջելի և արդյունավետ։ Հովանու 15-ի մեջ Հիսուս ասում է, առանց ինձի բան մը չեք կարողանել, ինչպես որ ջուղը եթե որդադունգի վրա հաստատված չլինի, չորսածի նման է, որևէ արդյունք չի կարող բերել։ Մատթեոսի 18-րդ գլխի 20 համարի մեջ գրված է, որ ես պիտի գարտամ այդ տեղը, Մատթեոսի 18-րդ գլուխը, ուրիշ արիտով այդ տեղից խոսել եմ ես, Մատթեոս 18 և 20 համարը, եթե ձեզ մե երկու հոգի երկրի վրա միաբանին, ամեն ինչ բանի համար որ խնդրեն, պիտի լա անոնց իմ հորմես, որ երկինքն է, երկու հոգի երեք հոգի հավաքվեն, միաբանվեն և աղոթեն, պիտի լսվի, բայց մարդիկ միաբանվում են երկու-երեք հոգի և իրենց աղոթքը չի պատասխանվում, պատճառը ինչ է, հաջորդ համարն է մեզի ցույց տալիս, թե ինչ է պատճառը, քանզի ուր երկու կամ երեք հոգի ժողովված լինեն, եթե երկու հոգի հավաքված լինեն, երրորդը Հիսուսն է, եթե երեք հոգի հավաքվել են, միաբանվել են, չորրորդը Հիսուսն է, եթե երկու հոգի կամ երեք հոգի հավաքվեն, ժողովված լինեն, իմ անունովս հոն եմ ես անոնց մեջ, աղոթողը երկու-երեք հոգիի մեջ, մենք աղոթում ենք, Հիսուս մեր բերանով է աղոթում, Հիսուս գիտի հորը ինչ պիտի աղոթի, ճիշտ ժամանակին, ինքն է աղոթքի նյութը դալիս, ինքն է աղոթում, ոնց որ ասենք, դու երեխայի դու ուղարկում ես, հարևանին ասում ես, որ գնա ասա, որ մամաս կամ բաբաս այսինչ բանը ուզում է, եթե դու գնաս քեզ համար ուզես, չի դա ինքը, բայց եթե ասում ես, մամաս է ուզում, խրգողը մաման է, ինքը խոսում է, բայց խրգողը մաման է, նա մամային վստահելով է դալիս այդ բանը, ես ներգա եմ ասում է, խոսողը, խնդրողը ինքն է, ուրեմ որքան կարևոր որ Հիսուս մեզ հետ լինի, հարադև, մշտադև, մինչև մեր կյանքի վերջը, մինչև իր վերադառնալը։ Հիշենք Ղազարոսի պատմությունը, Ղազարոսի պատմությունը, Ղազարոսը հիվանդացավ, լուր ուղարկեցին, մնաց, երկու օր էլ դիդավորյալ ուշացավ, մինչև Ղազարոսի եկավ հասավ ուրիշ տեղից, Բեթանիա եկավ, Ղազարոսը արդեն 4 օր մեռած գերեզմանի մեջ էր, և իր քույրերը մայրամը Մարթան ամեն օր լացելով գնում գալիս էին, գնում գալիս էին, և Մարթան երբ լսեց, որ Հիսուս գալիս է դեպի իրենց, ելավ դունից, որ ընդառաջ գնա, բայց հարևանները չիմացան, կարծեցին, որ էլի գերեզման է գնում, որպեսզի լացի այնտեղ, որտեղ հաջող գնացել էին այնտեղ լացելու, և առանց Ղազարոսի յետեին վերադարձել, և լացում էին իրենց եղբոր մահվան համար, և հարևաններն էլ եկել էին մխիթարելու իրան, և նրանք էլ ելան գնացին, բայց այս անգամ Հիսուս եկել էր արդեն, նրանք Հիսուսի հետ միասին գնացին, նրանք սկզբից լացելով գնացին, հետո ուրախությամբ գետեգան, ինչու, որտև Ղազարոսը հարություն արավ, որտև Հիսուս իրենց հետ միասին էր,
Հիմա Ղազարոսը չէ, ուրիշ մի բան ասա, որ մեզ համար անգարելի է, բայց եթե Հիսուս մեզ է դե, եւ դա իրականացրեց ինչ որ մի դիլներ, դա Հիսուսի շնորհքն է, փառք իր անվանը։ Եվ հաջող շատ անգամ մենք աղոթում ենք, եւ փառք Տիրոջը մեր աղոթների էլ պատասխանը առնում ենք, ուրեմն մենք գիտենք, որ դա Քրիստոսի շնորհքն է։ Հիսուս ինքը գնում էր նրանց հետ, բայց նրանց աչքերը բռնված էին և իրեն չկարողացան ճանաչել։ Հիսուս իրանց հետ էր, նրանց աչքերը բռնված էր, չէին ճանաչում, կարծում էին ճամփորդ է, աչքերը բռնված էր, ինչու բռնված էր նրանց աչքերը և ուր էին գնում, դա է հա իմ հարցը։ Նրանց աչքերը ինչու բռնված էր, Հիսուսը նույն Հիսուսն է, ինչու չէին ճանաչում նրան։ Աչքերը բռնված էր և գնում էին, ուր էին գնում։ Որովհետև մերելների հարության հավատքը չունեին իրենք, այդ էր պատճառը։ Հիսուս մերելներից հարություն են արել, իրենց հետ միասին քայլում էր։ Իրենք մերելների հարության հավատ չունեին, Հիսուսից սպասելիքը իրենց միայն երկրավոր բան էր, այդ էր պատճառը։ Այս հիմա Աստուծո խոսքից վկայություն բերեմ, տեսեք, մենք կարդում ենք Մատթեոս Մարգոսի ավետարանի 9-րդ գլուխ 9 համարը, տեսեք, ութ համարից կարդամ, ու երբ լեռնեն վառ գիշն էին այլագերբության լեռից, բատվիրեց նրանց, որ տեսածնին մարդու չբատմեն, բայց միայն որդվո մարդու մերելներին հարություն առնել են հետո։ Եվ անոնք այս խոսքը բահեցին, ու իրենց մեջ հարց ու փորձ էին անում, ինչ էին ասում, ասում էին, մերելներին հարություն առնելը ինչ է։ Հիսուս ասում է, մերելներից հարություն առնեմ, չեն հասկանում, մերելներից հարություն առնելը ինչ է, չգիտեն։ Հետևաբար նրանք ինչու պիտի սպասեին, որ իրենց հետ գնացողը կարող է Հիսուսը լինի մերելների հարություն առած, մերելների հարության հույս չունեն իրենք, հավատ չունեն։ Տեսեք, մի ուրիշ տեղից կարդամ, Ղուկաս 18 գլուխ 34 համարը, ասում էր, որ Հիսուս վասնզի հեթանոսներին պիտի մատնեն ու ձաղար պիտի իլլա և պիտի նախադվի ու պիտի թեքնեն անոր և պիտի ձեզեն սպաննեն զանիգա ու երրորդ օրը հարություն պիտի առնե, բայց անոնք այս բաներեն մեգնալ չհասկացան, չէին հասկանում, չգիտեին, թե մերելներից հարություն առնելը ինչ է, իրենց ամբողջ հավատքը և հույսը երկրավոր էր, առաքյալների բոլոր հույսը Հիսուսի վրա, որ դրել էին, նրա հետևից էին գնում, երկրավոր մի բաների համար էր, դրա համար ինչ էին անում, իրեն հետ վիճում էին, թե ով առաջին մի դիլնի, ով աչկոմը միտ նստի իր թագավորության մեջ, ով ձախկոմը միտի նստի, երկրավոր բաներ էին մտածում, և Պետրոսը, քանի որ ավելի ջարմիկ տղա էր ինքը, միշտ իրան ցույց էր տալի, որ ինքը անվախ է և այլն, ասում էր, եթե բոլորը քեզի բան անեն, ուրանան, բայց ոչ ես, ես այսպեսի մեր ուզում էր իրեն ցույց տա։ Այդպես էր նրան ցույցը, այդպես էր, այդպես էին ընդունում իրենք։ Եվ չհասկացան, չհասկացան, թե ինչ է նշանակում մերելներից հարություն առնելը։
Desek Margosi Avedrani verçavurucuna gartang. Verçi gelgi inna amara. Hisus mekşapi ardavans haruçun arav, araç Maryam Magdalenatsi'yin yerevtsav. Aniga gnats anons patmets. Voronk anor edeyin, yep suk gneyin u gulayin. Իսկ անոնք, երբ լսեցին, թե գենտանի է, Մարիամ պատմեց, թե գենտանի է, դեսա է ստերը։ Եվ թե իրեն երևցավ, չհավատացին։ Ետքը ուրիշ կերպարանքով երևցավ անոնց երկուքին, այսինքն սրան, որ գարտացին, Եմավոսի ճամփորդներին, որոնք քալելով արդը գերտային, եւ անոնք կասին ուրիշներուն պատմեցին, ու անոնցալ չհավատացին։ Այ բարդ ասում եմ, քայլում էր մեզ հետ, ինքը իրեն հայտնեց, իր հետ հաց կերանք, բան արինք, չէ։ Դրա համար Հիսուս ասում է, ով թուլասիրտներ, անմիտներ, հավատալու, այն ըլլալու բաներուն։ Վերջը 11-ին երևացավ, երբ սեղան նստած էին, ու երեսին զարգավ իրենց անհավատությունը։ Ես սիրդերնին գարձրությունը, վասնզի որոնց որ ինքը երևցավ մերելներեն հարություն առած, իրենք չհավատացին։ Ես նվեք։ Հիսուս գնում էր նրանց հետ, բայց նրանց աչքերը բռնված էր, անհավատության աչքերը փակվել էր, բռնվել էր, անհավատության պատճառով։ Եվ չէին կարող իրեն ճանաչել։ Կիները եկան, գերեզման եկան, եւ պիտի հրեական սովորության համար պիտի անեն, բայց քարը գլորված պիտի լիներ, ով պիտի անի եւ այլն, դեսան քարը գլորված է, եւ Հիսուսի որտեղ որ մարմինը դրված էր, երկու հրեշտակներ գայի, մեկը վերևից, մեկը ոտքերի կողմը, Եվ ասեցին, որ ում եք փնտրում, Հիսուսի նիգա այստեղ չէ։ Եվ հելան գնացին, գրացեք եղբայրներին պատմեք, որ իրենցից առաջ Գալիլեա պիտի երթան։ Երկուսը գնացին, վազեցին, երկու Մարիամները, Մարիամը եւ Սողոմե, բայց Մագդաղենացին մնաց գերեզմանոցի մեջ դեր։ Գերեզմանոցի մեջ եւ Դեր Հիսուսին է մանգալիս այդտեղ։ Գերեզմանոցում Հիսուսին է մանգալիս, եւ ինչ եղավ։ Աչքերը բռնված էր, եւ Հիսուսին չջանցավ։ Եվ այնտեղ բարդեզ մգար, եւ բարդեզի մեջ գերեզմաննա, այդ բարդեզը, որտեղ գերեզմանը գար, Հովսեփ Արիմաթացուններ, դիմափոր, Եվ Հիսուսին այդտեղ դրին, եւ իրենք տեսան, որ այնտեղ դրին Հիսուսին, եւ ինքը այդ բարդեզի մեջ փնտրում էր, մեկը տեսավ, գարդես, որ բարդիզբանն է այնտեղ։ Եվ ասեց, ով գին, ինչու գուլաս, ասեց, իմ դերս կփնտրեմ, եթե գիտես, եթե ուր թրիր զանիգա, որպեսի առնեմ։ Մայրամը գարդես, թե բարդիզբանն է, բարդիզբանի հետ է խոսում։ Աչկերը բռնված է, որտեղ արցունքոտ է։ Անհավատության արցունքները ծածկել են իրեն, եւ ինքը իրեն այդ խոսող Հիսուսին չի ճանաչում։ Հետո Հիսուսը ասա Մարիամ, եւ աչկերը բացվեց ու ճանաչեց Հիսուսին։ Ինչու բռնվեց նրանց աչքերը, որտեղ մերելների հարության հույսը հավատքը չունեին։ Եվ ուր էին գնում։ Ուր էին գնում նրանք, Էմավուս, Էմավուս էին գնում։ Էմավուս բարի նշանակությունը արհամարված ժողովուրդ է նշանակում։ Որտեղից էին գնում, Երուսաղեմից։ Երուսաղեմ արդարության քաղաք, ուրախության քաղաք չէ։ Խաղաղության քաղաք,
Աստծո ներգայության դեղն էի, որ ասում են Երուսաղեմ, դա նշանակում էր իմաստը, Աստծո ներգայության դեղը, որտեղ որ դաջարը գա, որտեղ որ Աստծո ներգայությունը գա, օրհնություն գա եւ այլն, այդ տեղը թողած իրենք Էմավուս են գնում արամարված ժողովրդին խառնվելու համար, ինչու, որտեղ մերելների հարության հավատ չունեն իրենք, այդ է պատճառը. Դա նույնն է, ինչ որ մարդը Երուսաղեմից Երիքո էր իջնում, եւ գիտենք, որ Երիքո վենել գրավիչ հոդավետ իմաստը ունի, որ աշխարհն է ներգայացնում, աշխարհը գրավել է, գնում է աշխարհ, եւ տեսանք ինչ եղավ հետևանքը. Նույնը պատահեց Աբրահամին, Աբրահամ Բետելում սեղան շինեց, Աստծո հետ խոսում էր, հարաբերվում էր, զոհեր անում, բաներ հարցնում, Աստված իրեն հետ խոսում էր եւ այլն, Աստծո ներգայություն էր, այսով եղավ, հելավ պատրաստվեց Եգիպտոս իջավ, ասենք աշխարհ գնաց. Միշտ էլ անհավատությունը մանավանդ Հիսուսի մերելներից հարություն առնելը կամ մերելների հարության հավատքը մարդու հոգեկան աչքը գուրացնում է եւ չի կարողանում հոգեոր բաները տեսնել. Եվ մենք մեզ հարց տանք, թե ինչ բաներ մեր աչքերը բռնվեցին, որ մենք ամբողջ տարին մեզ ուղեկցող հարության փրկչին չկարողացանք ճանաչել եւ նրան վայելել. Ահա մենք կարող ենք նկատել հետեւյալ բաները. Հիսուսից ավելի մեզ հաջելի երևացող բաներ, որոնց վրա գրավեցի մեր հայացքները. Աշխարհային հրաբուրների հանդեպ եղած նայվածներ, մարմինը հաջեցնող դեսարաններ, նայվածներ, ղովդի գնոջ նման դերոշ դադաբարդած իրերին հերադարձ նայվածներ, աշխարհասիրություն եւ սրան նման շատ բաներ մեր նայվածները գրավեցին, այս բոլորը մեր աչքերը բռնեցին, ու մենք չկարողացանք տեսնել եւ վայելել մեզ ուղեկցող հարության փրկչին, որը հավատարիմ էինք, որ ասեց ամեն օր ձեզի հետ եմ, եւ այդ պատճառով էլ նրա սերը ինձ կամ մեզ չհրաբուրեց, եւ ես չկարողացա սիրտս եւ սերս բոլորանվել նրան դրամադրել. Ուրեմն շատ կարեւոր է, որ նոր դարվա ընթացքին մենք Քրիստոսի ներգայությամբ ապրենք եւ շարժվենք նրան ներաբնակությամբ, չբռնված աչքերով հարության փրկչին տեսնող հավատացյալները ինչպիսի մի կենդանի վկայություն ունեն, որպես օրինակ, այօրինակ վերցնենք Սողոսը. Սողոսը Դամասկոսի ճամբան գնում էր Դամասկոս, որպեսի հավատացյալներին բռնի, չէ, ճանապարհին Հիսուս հայտնվեց վերևից, լույս ծակեց, եւ ձիի վրայից վարընգավ, եւ մեկը չէր կարողանում տեսնել, եւ վերևից ասեց, Սողոս, Սողոս, ինչու ես ինձ հալածում, եւ ինքը ասավ, դունով ես դեր, եւ ինքը ասավ, ես եմ Հիսուսը, որ դու կհալածես, եւ ինչ ասեց Սողոսը, դեր ինչ կուզես որ անեմ, Սողոսը անձնադուր եղավ, դեր ինչ կուզես որ անեմ, դեր ինչ կուզես որ անեմ, նման մի հպատակություն բագասում է մեզանից, մենք կարող ենք ասել դեր ինչ կուզես որ անեմ, այդ հպատակությունը մեզանից բագասում է. Այ եղբայրը նոր մի քիչ առաջ կարդաց Եսայի 6-րդ գլուխը, որտեղ որ ինչ եղավ, Եսային երկինքը բացված տեսավ, բաց աչքերով տեսավ, եւ ես թագավորը տեսա, թագավորը տեսավ գահին բազմած երկինքը, դերերի դերը, թագավորների թագավորը, Ալֆան եւ Օմեգան, եւ ասա վայ ինձի,
Այս բարձաշուրտ են ժողովուրդի մեջ եմ բնակվում, ես բարձաշուրտ եմ։ Եվ նրա շրտունքներին ունելիով սեղանից բան առավ, թրջունը գպցրեց, եվ սա ահագուհանորությունն արնվեցավ։ Ետքը ասվեց իրեն, ում խրգենք, որպեսի գնա։ Ինչ ասեց ես այն, ասեց, սորի, շատ զբաղված եմ, բայց ուրիշ անգամ եթե խրգես, կերտամ, բայց այսօր չեմ կարող գնալ, այդպիսի բաներ ասեց, չէ, այդպիսի բաներ չասեց։ Ում խրգենք, որ երտա, ահա ես, զիս խրգե, ինչու, որտև աչքը բաց, թագավորը տեսավ։ Սողոցը տեսավ ան լույսի բայձարությունը վերևից, որ Հիսուս խոսում էր, նա դրվեց։ Նման մի վկայություն բակ ասում է մեզանից, մենք դժվարանում ենք բոլորանվել, Տերոջը նմանվել, մենք կարող ենք ասել, ահա ինձ խրգ է, շատ անգամ զլանում ենք, մի բան պիտի անենք, չենք ուզում անել, փախտում ենք, ուրիշին ենք թողնում, բայց այդպես չի, եթե մենք բաց աչքով միշտ Տերոջի հետ հարաբերություն ունենանք, մենք չենք փախչի երբեք։ Թովմասը չէր ավադում, չէ, ասեց, մինչև մատը չգտնեմ, իրեն ցույց մատը չգողեմ, գողը, ծակված գողը, չեմ հավատա, ասեց։ Ճիշտ այդ պահին Հիսուս հայտնվեց այդտեղ, հաջորդ անգամ, ճիշտ այդտեղ հայտնվեց, ասեց Թովմաս, անավատ մի եղի, բեր մատդ կողի գողքս։ Ինչ ասեց Թովմասը, իմ դերս և իմ աստվածս, խոստովանեց, իմ դերս և իմ աստվածս։ Ինչ է նշանակում իմ դերս, այդ նշանակում է, որ ինքը նրա ձարան է, և ձարան ինչ է, ձարան իր սեպական բաները ունի, բիզնեսը ունի, բամը չունի ինքը, բամը չունի, ինքը ձարա է, իր ականջը բաց է, հերյունով ձակված է, իր ձայնը միշտ ականջ Տերոջը ձայնին է, նրա ձայնին ընդառաջելու համար։ Երբեմն թարգմանությունների մեջ մի սխալ բան էլ կա, այ օրինակի համար ծարա, բարը, ծարա, բնագրի մեջ հունարենը, հունարենը, դուլու է գրված, ծարա, դուլու, դուլուն այրեն ստրուգ է նշանակում, ստրգադիրական շրջանին ինչպես էր, դերը նրա հետ վարվում էր որպես մի գենթանիի նման, ինչ ուզեր գաներ, կսպաններ, ինչ ուզեր գաներ, իր տրամադրության դակ էր, այ օրինակի համար Օնեսիմոսը գար, չէ, Փիլիմոնի ձարան, ճիշտ այդպես էր, փախավ ձեռքից։ Մարդիկ իմ աշխարհի մարդիկ դուլու են իրենք, ստրուկներ են, իրենց սեփական բանը չունեն, սա դրան ինչ որ թելադրում է, այն են անում, բայց ուրիշ մի բան կա, հոգևոր մարզի մեջ ուրիշ մի բան կա, Բողոս Առաքյալ ասում է, ես Տերոջը ձարան եմ, ստրուգն եմ ասում է, ստրուգը, անգլերենի մեզ ստրուգ է գրված, ասենք, դուլու է, հայերենի մեզ ստրուգ ենք ասում, ստրուգ այդպես են ասում, կամ ձարա ենք ասում, բայց դուլու և դուլոս տարբեր բաներ են սրանք, դուլուն ստրուգ է, որը իր սեպական կամքու չունի, դերը ինչ որ ասի, այդ է, բայց դուլոսը ազատագրված է ինքը, եթե մի հրյա ինքը ձախվել, յոթը դարի, ձարայություն պիտի աներ և հոբելյան դարին ազատ պիտի արձակվեր։ Եթե ասեր, որ ինքը ես Տերոջը սիրում եմ, ուզում եմ ձարայել նրան, նրա ականջը ձագում էին և ինքը դարնում էր նրա ձարան։ Հիմա Պողոս Առաքյալը դուլու էր, բայց դուլոս եղավ, ինքը ձարա էր, ստրուգ էր, Հիսուս նրան ազատագրեց, ինքը Հիսուսի ազատացյալն է, մենք ծարաներ էինք, սատանային մեղքին էինք ծարայում, Հիսուս մեզ ազատագրեց, մենք ազատագրված դուլոսներն ենք, ազատագրված ծարաներն ենք, այսինքն մենք ազատագրվել ենք, բայց մեր դերը սիրում ենք, ուզում ենք իրեն ծարայել, այդպես է, սիրում ենք, ուզում ենք ծարայել Հիսուսին, թե փախչում ենք,
Բայց ինքը մեզ մեղմությամբ է խոսում, մեզ համոզում է, որճակ ասում է, հիմա ծառայելու ժամանակ է, հիմա ինձ հետ հավաքելու ժամանակ է, որ մեզի վերը ձգանձ ունենաք, և մյուս աշխարհում ավելի ուրախ լինեք, բայց մենք այդպես չենք հասկանում և փախստի ճամփա ենք տալիս, որտեղ մեր փրկությունը օրենքով չէ, շնորհքի վրա է հիմնված, այդևաչարը. Նույն բանը Պետրոս Սարակյալ ասեց, երբ որ մերելներին ծառություն արավ, Պետրոս, ինձ սիրում ես, դեր, որտեղ Հիսուսի մեղմ բանը ներող հոգին հանդիպեց իրան, դեր դու գիտես, որ քեզի կսիրեմ. Պետրոս Սարակյալը սիրում էր նրան. Պետրոս Սարակյալը գնացել էր Հռոմ քարոզելու այնտեղ, ու երբ որ հարազանք եղավ, այդտեղից ետ էր փախչում. Եթե գարտացել եք 7-րդ գիրքը, պատմությունը այնտեղից են վերցրել. Եվ ճանապարհին, երբ որ գնում էր, Հիսուս հանդիպեց իրեն. Պետրոս, 7-րդ, ուր ես գնում, Պետրոս? Դերն է, Պետրոս է ասում, Պետրոսը տեսավ Հիսուսին, ասում է 7-րդ դեր, ասում է գնում եմ Հռոմ խաչվելու կուտեղը. Եվ Պետրոս հասկացավ, հետ կնաց և գլխի վար խաչվեց, իմ դերս և իմ Աստվածս, այդ բոլոր ալակյալները այդպես եղան, նահատակվեցին նրանք Հիսուսի համար. Քրիստոսի այդ ստիպող սերը մեր սրդերի մեջ, երկրորդ Կորինթացի 5:14-ի մեջ ասում է, առակելը Քրիստոսի սերը մեզ կստիպե, որտև եթե մեկը ամենի համար մերան, ուրեմն ամենը մերան, ամենի համար ինքը Հիսուս խաչի վրա ելավ, ուրեմն ամենը մերան, ամենի համար մերավ, որպեսզի կենդանի եղողները իրենց անձերի համար չաբրեն, հապա անոր համար, որ մերավ և հարություն արավ։ Եվ դրա համար առաքյալը ասում է, նրա սերը մեզ տիպում է, Քրիստոսի սերը մեզ տիպում է, Քրիստոսի սերը մեզ ստիպում է, որպեսի մենք ծառայենք Հիսուսին, Քրիստոսի սերը մեզ պետք է որ ստիպե, մենք նրա ազատացյալ ծառաներն ենք, սիրո գերիներն ենք մենք իրա, Աստված ստիպման բամը չի անում մեզ համար, մեզ համար իր կյանքը դրեց, բայց մեր հոժար նվիրումն է փնտրում, և նա քայլում է մեզ հետ, մինչև աշխարհի վերջը, մեզ հետ է. Նա ուզում է, որ մեր թերահավատության, կուրության աչքերը բացվեն, և մենք բաց երեսով, բաց աչքերով դեսնենք իրեն և վայլենք իրեն մեր կյանքի բոլոր հոգևոր կյանքի ճամփորդության ընթացքին։ Այս կանը էլի շարունակությունը գար, բայց չեմ կարող, որտեղ ժամանակ անցավ։ Աստված օրհնի ձեզի, Աստված օրհնի ամենս էլ, և մենք այս նոր դարվա ընթացքում մի նոր ընթացքով գնանք Քրիստոսի հետ միասին, իրեն փառք, ամեն։